Անթերապիան գնաճից ինչ կա զսման մեխանիզմներ, այդպես էլ չկիրառվեցին եւ բանը հասել է նրան, որ 1 միլիոնից ավել աշխատավար ստացող վարչապետն է կառավարության նիստի ժամանակ նեղ սրտում գնաճից, ինչ ա լինելու սրա վերջը։ Ես չեմ նշել, որ վարչապետը նեղ սրտի։ Հա, ճիշտ է, բայց չի նշանակ, որ ինքը դժվարանում է հաց առնի, էլի, հա։ Բայց իհարկե մենք այդ հարցը ընդունում ենք որպես, ասենք, հասարակ քաղաքացու տեսանկյունից եւ ապրում ենք այն ցավը, որը, ասենք, ապրում է հասարակ քաղաքացին գնումներ կատարելիս եւ դա մեր ամենօրյա աշխատանքն է։ Խնդրում եմ, մի ենթադրեք։ Ասենք, մի քիչ ասենք, տարիք, հարգանք, չգիտեմ, հարց եք տալիս, ուզում եք չպատասխանեմ ձեր հարցերին։ Հա, գնաճը կոնկրետ էկոնոմիկայի նախարարության եւ կենտրոնական բանկի կիզակետում, հա, գիտեք, կենտրոնական բանկն է ասել առաջնային պատասխանատուն գների կայունության։ Ես բացատրել եմ, կա երկու գործոն, մեկը օբյեկտիվ, որը վերաբերում է նրան, որ աշխարհում ստենդամութերքի գներն են աճել եւ դա ոչ թե հայկական պրոբլեմա, այլ միջազգային պրոբլեմա, ինչպես նաեւ տրանսպորտային ծախսերը Չինաստանից դեպի աշխարհի տարբեր երկրներ եւս կտրուկ մի քանի անգամ են աճել, որի հետեւանքով գնաճը անխուսափելի է եւ դա կա համարը բոլոր երկրներում, ու որպես օրինակ ասեմ, որ մարտ ամսին մեր հարևան Թուրքիայում գնաճը եղել է 16%, այն դեպքում, երբ որ մեր մոտ եղել է 5.6%, կարծեմ, կամ 8%, դա չի նշանակ, որ մենք գոհ ենք, հա, այստեղ վերցնենք, համեմատենք 2019, 2020 եւ 2021 թվերին, ապա դուք տեսնեք, որ օրինակ 2020-ին եղել է չափազանց ցածր գնաճ, մոտավորապես այս ամիսներին մոտավորապես 0-ին մոտ գնաճ է եղել, ու մի քանի ամիս նույնիսկ դեֆլացիա էր, ոչ թե ինֆլացիա, եւ եթե վերցնենք 2 տարվա կտրվածքով, ապա գնաճը միջինում այնպես չէ, որ չափից ավելի բարձր է եղել, դա չի նշանակում, որ մենք չենք աշխատում, մենք շատ ենք աշխատում նրա վրա, որպեսզի այն ծախսերը, որոնք կրում է Հայաստանի տնտեսությունը, լրացուցիչ ծախսերը, որ կրում է Հայաստանի տնտեսությունը, որի արդյունքում գնաճը առաջանում, այդ ծախսերը նվազեցնենք, օրինակ, օրինակ լարսի փակ լինելը հանգեցնում է գնաճը։ Մենք հիմա աշխատում ենք ստեղծել այլ ընտրանք, որպեսզի լարսը այդ երբեք չփակվի։ Այլ ընտրանքը ո՞նն է, դա Ադրբեջանը։ Չեմ ուզում բացել, ոչ։ Ադրբեջանը նկատի չունեմ, ստեղծում ենք այլ ընտրանք, հա, այսինքն մենք չենք դիտարկում այդ պրոյեկտը տեղի ունեցած կամ ապա շրջապակված բաները, անկախ դրանից մենք ստեղծում ենք միջավայր, մենք ապահովում ենք մեր ապրանքների անարգելք վաճառքը ռուսական շուկաներում։ Հիշում եք, անցած տարի Food City-ի հետ կապված խնդիր եղավ, մենք հիմա այս տարի արդեն հիմիկվանից ինտենսիվ աշխատում ենք այն ուղղությամբ, որպեսզի այլևս կախված չլինենք ադրբեջանական շուկաներից ռուսական շուկայում, հա, այնպես որ այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, որի ուղղությամբ մենք աշխատում ենք։ Ինչպես քաղաքացիներ, նշեցիք, փորձում եք դնել իրենց տեղը, եթե ճիշտ եմ մեջբերում, օրինակ նախկին նախարարը ոսպին փոխարինիչներ էր խորհուրդ տալիս, դուք ինչ խորհուրդ կտաք այդ քաղաքացիներին, որոնք դժվարություններից, ասեմ, կամ չգիտեմ ինչ ասեմ, այսինքն հիմարություն է ասել նախ, չգիտեմ ինչ ասել, ես ունեմ հիմա խոսում, դե օրինակ այսօր եթե դուք ուշադիր հետևեք, կտեսնեիք, որ ոչ միայն գնաճ կա, այլ նաև կա մարդկանց եկամուտների աճ դրամով, ավելի շատ։ Այսինքն եկամուտների աճը ավելի շատ է։ Թվերը նայեք, այո, եկամուտների աճը, օրինակ քաղաքացիների եկամուտները ավելի շատ աճ են։ Ներողություն։ Օրինակ 2019-ի համեմատ միջին աշխատավարձը, որ այսօր պետք նախագահը ասեց, աճել է ավելի քան 10%-ով, իսկ գնաճը այդքան չի եղել։ Աննախարար, այո, բայց գները, սննդամթերքի գները անհամեմատ ավելին են աճել, քան միջին աշխատավարձը, եւ եթե մենք վերցնենք ընդհանուր գնաճը, ըստ էս թվերի չէ, զարգացում։ Չէ, սննդամթերքի գները, եթե մենք համեմատ ենք, ասենք, նախորդ տարվա ամիսների հետ, այս տարվա մենք տեսնում ենք, որ մի քանի անգամ ավելի շատ են բարձրացել, քան աշխատավարձերը։ Այդպես չէ։
Ցույց տվեք թվերը։ Երբ որ այդպես, եթե այդպես է, ցույց տվեք թվերը։ Ունեք թվերը։ Եթե կարելի է, պարոն նախարար։ Ասում եք մի բան, հիմնավորել։ Շատ լավ, հիմա փորձեմ հիմնավորել։ Մենք ամեն օր, ամեն ասոր հարցումներ ենք անում, տասնյակ քաղաքացիների ենք հարցնում, դե դուք կարողա չեք կարդում մեր կայքը, մենք այնտեղ դնում ենք։ Ու ամեն օր քաղաքացիները բողոքում են, որ իրենք վատ են ապրում, իրենց աշխատավարձերը չի բարձրանում, գնաճ է լինում։ Բա թվերին ո՞նց հավատանք, եթե այս քաղաքացիներն էլ գոյություն ունեն։ Ես այսի թվերը, վերջի երկու տարվա, ես ես ասում եմ վիճակագրական տվյալները, որոնք հիմնավոր են։ Վերջին երկու տարվա մարդկանց գրանցված եկամուտների աճը ավելի բարձր է, քան գնաճը։ Շնորհակալություն, ստեսություն։